Ուշադրություն, ամերիկահայ նշանավոր գեներալ Ջեֆ Հարիգյանի անսպասելի ապտակը Էրդողանին և թուրքական ռազմաքաղաքական ղեկավարությանը Անկարայում իսկական իրարանցում է։ Պատճառը գեներալի անսպասելի որոշումն է, ինչ է սպասվում շատ մոտ ապագայում բացառիկման դրամասներ։ Հարգելի բարեկամներ, հայ գեներալ Ջեֆ Հարիգյանի հրամանատարությամբ նոր հարված է պատրաստվում Թուրքիային։ Թուրքիան մնում է խաղից դուրս։ Գեներալ Ջեֆ Հարիգյանի գլխավորությամբ ԱՄՆ-ն, Հունաստանը, Կանադան, Կիպրոսը, Իսրայելը, Սլովենիան, Իսպանիան և Արաբական Միացյալ Էմիրությունները սկսում են ռազմաօդային նոր և հզոր զորավարժություններ։ Տվյալ զորավարժությունները, որը կղեկավարվի Հունաստանի ռազմաօդային ուժերի կողմից, տեղի կունենա ապրիլի 12-ից ապրիլի 22-ը ընկած ժամանակահատվածում։ ԱՄՆ ռազմաօդային ուժերի մամուլի հաղորդագրության համաձայն զորավարժությունները նախատեսված են մարտական պատրաստվածություն և մարտունակության բարձրացման համար։ Բացի ԱՄՆ-ից և Հունաստանից կմասնակցի նաև բարեկամ Կանադան, Կիպրոսը, Իսրայելը, Սլովենիան, Իսպանիան և Արաբական Միացյալ Էմիրությունները։ Զորավարժությունները մեր օդաչուների համար շատ կարևոր հնարավորություն է մեր ամուր դաշնակիցների հետ անցկացնել մեծ ու կարևոր վարժանքներ, ասել է ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերի գեներալ Ջեֆ Հարիգյանը։ Դա և բարելավում է մեր ռազմական դաշինքի հիմքում ընկած հարաբերությունները և հնարավորություններ է ստեղծում բարելավելու կարևոր հմտությունները, որոնք բարձրացնում են մեր փոխգործակցությունը, հավելել է ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերի ղեկավար գեներալ Հարիգյանը։ Զորավարժություններին մասնակցելու են նաև Անգլիայում, Ռումինիայում և Գերմանիայում տեղակայված ԱՄՆ ինքնաթիռները։ Հարգելի բարեկամներ, հավելենք նաև, որ ՀՍԳ-ի այս նշանավոր գեներալը շատ կոնկրետ ուղերձներ է հղել հատկապես Թուրքիային և նրա ղեկավարությանը, ասելով, որ հատկապես վերջին շրջանում Թուրքիան իր ղեկավարների հետ համատեղ իրեն սկսել է զգալ որպես նոր աշխարհի նոր տիրակալներ։ Թուրքիան փորձում է վերականգնել նախկին Օսմանյան կայսրության դիրքերը և իր ազդեցությունը ամբողջ աշխարհի վրա, բայց նրանք պետք է հասկանան, որ մենք հիմա ապրում ենք 21-րդ դարում, իսկ այսօր աշխարհը բոլորովին այլ տեսք ունի, և յուրաքանչյուր երկիր, յուրաքանչյուր ղեկավար պետք է ադեկվատ և սթափ նայի տեղի ունեցող իրադարձություններին և գնահատի իր ուժերը։ Կատարելով նման զորավարժություններ, մենք մեր թե բարեկամներին ու թե թշնամիներին ցույց կտանք, թե ով ենք մենք իրականում։ Բարեկամները ևս մեկ անգամ կհամոզվեն և կարող են հանգիստ հույսները դնել մեր և մեր ուժերի վրա, իսկ թշնամիները կարող են շատ ուշադիր հետևել այդ զորավարժություններին, հասկանալու համար, թե ինչ է սպասվում իրենց, եթե հանկարծ որոշեն թպրտալ։ Նրանք պետք է շատ լավ գիտակցեն, որ այսօր Ամերիկան համարվում է աշխարհի գերհզոր երկրներից մեկը, եթե չասենք ամենահզորը։ Նրա թե զինտեխնիկան և թե մարտական ողջ կարողությունը իր դաշնակիցների հետ միասին կարող է քարուք հանդանել աշխարհը։ Հետևաբար պետք է յուրաքանչյուր ղեկավար, հատկապես նրանք, ովքեր որ փորձում են ետ բերել կորցրածը, լավ գիտակցեն, որ դրա արդյունքում կարող է նաև կորցնել այն, ինչը որ ունեն այժմ, և եթե նրանք ուզում են պահպանել գոնը եղածը, պետք է իրավիճակը սթափ գնահատեն, պետք է հասկանան և ռեալ համեմատեն ուժերը։ Հակառակ դեպքում, եթե տրվեն արկածախնդրության, ապա նրան սպասվում է շատ նուրբ անակնկալ։ Այդ նրբությունը, սակայն, գնալով կոպտանալու է և դառնալու է արհավիրք տվյալ երկրի և տվյալ ղեկավարության վրա։ Ես առաջարկում եմ, որպեսի մեր թշնամիներ չասեմ, այլ ասեմ մեր հակառակորդները իսկապես ծանր ու թեթևանեն և մոռանան իրենց առջև դրված անհիմն և երազանք թվող պլանները, հաշվի նստեն իրականության հետ, լինեն ավելի զսպված և իրենց հայտարություններում և կոչերում լինեն ավելի համեստ։ Հակառակ դեպքում, եթե Ամերիկան և իր դաշնակիցները սկսեցին նույն ձև իրենց պահել, ապա ես խոստանում եմ, որ յուրաքանչյուր երկիր, ով կհանդգնի Ամերիկան և իր դաշնակիցներին այսպես ասած թարս աշկով նայել կամ կասկածել նրա ուժերի վրա, մենք ընդամենը մի քանի օրվա ընթացքում կապացուցենք, թե ինչ է նշանակում ամերիկյան ուժեր, ինչ է նշանակում դաշնակիցներ և ինչ է նշանակում խաղեր տալ ԱՄՆ-ի հետ։ Ես որպես
ռազմաթային ուժերի գեներալ, խոստանում եմ անել հնարավոր ամեն բան իմ ուժերի եւ իմ տղաների հնարավորությունների սահմաններում, որպեսզի նրանք, այդ հակառակորդները եւ մեծ-մեծ խոսացողները շատ արագ գտնեն իրենց համապատասխան ծակը եւ մտնեն այնտեղ։ Հետևաբար խորհուրդ եմ տալիս բոլորին ադեկվատ լինել եւ հնարավորությունները գնահատել ավելի ճշգրիտ, որպեսզի խուսափեն հետագա տհաճ անակնկալներից։ Մեկ այլ կարևոր նորության մասին. 1500 ուսուցիչ նոյեմբերից 30-50%-ով բարձր աշխատավարձ կստանա։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով ուսուցիչների որակավորման բարձրացման հարցին, տեղեկացրել է, որ Հայաստանում այս տարվա նոյեմբերից սկսած արդեն շուրջ 1500 ուսուցիչ առնվազն 30-50%-ով ավելի բարձր աշխատավարձ կստանա։ Փաշինյանը մասնավորապես ասել է. Ես մեծ կարևորություն եմ տալիս ուսուցիչների որակավորման գործընթացին, որը մտնում է գործնական փուլ, ինչը նշանակում է, որ հանրակրթության համակարգում նոր ու կարևոր գործոն ենք ներմուծելու։ Այդ գործոնով անընդհատ սեփական որակավորումը բարձրացնելու շատ կոնկրետ խթան ենք տալիս ուսուցիչներին, որովհետև համահարթեցման մոտեցումը տաղանդավորներին զրկում էր մոտիվացիայից ինքնակատարելը գործվելու և առաջ շարժվելու համար։ Այս պրոցեսի արդյունքում, սակայն, մենք կարող ենք երաշխավորված համարել, որ դպրոցում ունենալու ենք միմիայն բարձր որակավորում ունեցող ուսուցիչներ, որոնք, ի դեպ, ունենալու են նաև հնարավորություն իրենց աշխատավարձը սեփական որակավորման բարձրացման միջոցով անընդհատ բարձրացնելու։ Այսինքն, իրենք են իրենց աշխատավարձը բարձրացնելու և ոչ թե կառավարությունը։ Նշենք, որ այս տարվա նոյեմբերից արդեն 1500 ուսուցիչ առնվազն կստանա 30-50%-ով բարձր աշխատավարձը, կառավարության իստում ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Բարեկամներ, հավելենք, որ իսկապես նման որոշումները պետք է լինեն շատ, քանզի կրթությունը և մշակույթը Հայաստանի համար և Հայաստանի հետագա ապագայի համար ու ինչպես նաև ներկայիս բացառիկ կարևոր դեր է զբաղեցնում թե ապագա սերնդի կրթման և թե ռազմաքաղաքական բոլոր ոլորտներում։ Կրթությունը պետք է դասակարգել ամենաառաջնահերթ խնդիրներից մեկը և իսկապես յուրաքանչյուր տարի, եթե ոչ յուրաքանչյուր ամիս, ապա գոնե ամեն տարի պետք է զգալիորեն բարձրացնել ուսուցիչների աշխատավարձները, քանզի նրանցից իսկապես շատ բան է կախված։